Երևանի մետրոպոլիտենի երիտասարդական կայարանը փետրվարի 3-ին սովորականից մարդաշատ էր, մշակութային ոգով լցված։ Հասուն եւ փոքրիկ երկրպագուներին շուրջ էր համախմբել կոմպոզիտոր Հայաստանի ժողովրդական արտիստ Տիգրան Մանսուրյանը, որի 85-ամյակի արթիվ բացվեց մաեստրոին նվիրված ցուցահանդեսը։ Հոբելյանական ցուցադրության մեջ ներկայացվում են Մանսուրյանի կյանքն ու գործունեությունը ոչ միայն հեղինակային տեքստերի, այլև նկարազարդումների տեսքով, ոգի ստանում կոմպոզիտորի մեղեդիների ներքով։ Մետրոյ մտնում մշակույթը, գեղեցիկը, ազգային գիտակցության լավագույն էջերը, որ որևէ մեկին չեն պարտադրում իրենց ներկայությունը, բայց նաև ուղեկցում են մարդուն գործի գնալուց, տուն գնալուց, հոգսերի մեջ, հոգսերից դուրս լավ է, երբ որ գեղեցիկը կա կողքին։ Մայստրոն ցուցադրության կազմակերպիչների հետ կայարանում շրջելուց հետո խոստովանում է, հիշեց իր մանկությունը, արթիկը։ Ես Բեյրութ եմ ծնվել, 47-ի մորեկանք արթիկում տեղավորվեցինք և այդ տարիները ես սիրով եմ հիշում արթիկը, իմ մեր տունը, մեր ընտանիքը։ Ի դեպ, պետք ասեմ, այս վաղվա համերգում այդ հիշողությունները երաշխիքի մեջ կան, այդ մանկության հիշողությունները, որ այստեղ էլ հանդիպեցի։ Մանսուրյանը կարծում է, փոթորկոտ շրջանում ենք և տարուբերումներին չտրվելու համար պետք է հողի, երկրի, հայոց լեզվի, սրբությունների զավակը մնալ, ինչը թույլ չի տա հեշտ տրվել քամուն ունայնությանը։ Կոմպոզիտորի 85-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում շատ սպասված է հոբելյանական համերգը, որը կողփիմնադրամի նախաձեռնությամբ կայանալու է փետրվարի 4-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը։ Երեկոյին կոմպոզիտորի ակադեմիական գործերը կատարելու են Հայաստանի պետական կամերային երգչախումբը, Հայաստանի պետական կամերային նվագախումբը, Տիրամայր Հայաստանի երգչախումբն ու սիրված մենակատարներ։ Համերգը ղեկավարելու է դիրիժոր Հայաստանի ժողովրդական արտիստ Ռոբերտ Մլքեյանը։ Համերգային ծրագիրը ընդհանուր խորագիր ունի՝ լեզու և երաժշտություն։ Բոլոր գործերը երգվող են, մի մասը երգչախումբ, մյուս մասը մեներքիչ, բայց երգվող են և հիմնականում հայ բանասցիներն են, դասական մեծերը մեր, Բաղդասար դպիր, Իսահակյան, Չարենց, Տերյան, նաև մեզանում քիչ երաժշտության տրվող այն բանահյուսությունը, որ մենք ժառանգել ենք և մեծ հարստություն է մեզ համար այդ ժառանգությունը, խոսքը ոչ գրական հեղինակային գործերի մասին է, այլ ժողովրդական ծագում ունեցող, որտեղ բարբարները այնքան կենթանի, այնքան վառ գույնորով են ներկայացնում ժամանակաշրջանը, նրա սովորույթները, նրա իրականությունը։ Մանսուրյանը հավելում է, երեկոյին հնչելու են զուգահեռ երգեր, քավարան, տարվա եղանակներ, ստեղծագործություններն ու անդրադառնում Ռոբերտ Մլքեյանի հետ համագործակցությանը, որը երկար տարիների պատմություն ունի։ Քանի որ մենք հիշատակեցինք, ես հիշատակեցի լեզու և երաժշտություն, հայոց պոեզիա և հայ բանաստեղծություն և հայ երաժշտություն կապը, ուրեմն Մլքեյանի հետ մեր կապը հատկապես այդ ուղղությամբ է ընթացել։ Բոլոր իմ այն համերգները, որոնք երգչախմբի հետ են կապված, կամ երգչախումբ և մեներքիչ այդ ծրագիրն է պարունակում, իմ լավ բարեկամ, շատ տաղանդավոր երաժիշտ, շատ սիրված երաժիշտ Ռոբերտ Մլքեյանն է ղեկավարել։ Ռոբերտ Մլքեյանի հավաստիացմամբ իր և Մանսուրյանի համատեղ աշխատանքը ստացվում է, քանի որ պարտիտուրներից բացի ինքը փայլուն գիտի կոմպոզիտորների ամբողջ ստեղծագործական ներուժը, եռանդը նրա զգացողությունները։ Շատ դժվար է առանց իմանալու կայացնել այդպիսի հզոր ստեղծագործություններ, այդպիսի հանճարեղ ստեղծագործություններ, որոնք գրել է Տիգրան Մանսուրյանը։ Ես համարում եմ, որ իմ համար ամենաօգտակար և ամենաօգնող փաստը իմ սերն ու իմացությունն է Տիգրան Մանսուրյան մարդու։
իրան ներքին աշխարհ ամբողջ, մենք միայն երաշխիքի շուրջ չի որ շփվում ենք, մենք շատ երկար իրար հետ շփվում ենք տարբեր բաներում, կյանքի դրվագներում, եւ իրար այնքան լավ գիտենք այդ հարցում, ոչ վատ իմաստով, լավ իմաստով, իլ շատ լավ գիտենք իրար, եւ ամեն մի բանը, որ շնչառության է վերածվում իմ ձեռքի միջոցով, դա պետք է անպայման Տիգրան Մանսյանը դա նշի, ինքը ասում է, որ Ռոբերտ, շնչառությունները վերականգնեցիր բոլոր գործերի, որոնք որ այսօր կատարվում են։ Համերգային երեկոն իրականացվում է Տիգրան Մանսուրյանի անվան միջազգային կոմպոզիտորական մրցույթի շրջանակներում, մրցույթ, որը հաջողություններ է գրանցում։ Անցած տարի մրցույթին 13 երկրից 24 կոմպոզիտոր էր մասնակցել, եւ մեր համար շատ կարեւոր էր, անցած տարի էլ դա բազմիցս նշել էինք, որ մեր հիմնական խնդիրը դարձնել ամենամյա մրցույթը եւ փորձել ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ աշխարհում ներկայացնել հայ մշակույթը եւ փորձել այդպիսով նաեւ մեր մշակույթը ավելի տարածված, ավելի պահանջված դարձնել։ Կարծում եմ, երկրորդ տարվա միջոցառումների ընթացքը արդեն ցույց է տալիս, որ մենք բավականին առաջընթաց ունենք։ Օրեր առաջ մրցույթի կազմակերպիչների հետ Բուենոս Այրեսից կապ է հաստատել օտարազգի մի կոմպոզիտոր ու խնդրել Վահան Թեքեյանի բանաստեղծության հայերեն տեքստը մրցույթին մասնակցելու համար, ինչը վկայում է, որ մրցույթը ճիշտ ճանապարհի վրա է։ Կոմպոզիտորների մրցույթները այսօր կարծում եմ առավել կարևոր են, քան գուցե 10 տարի նույնիսկ առաջ, քանի որ կոմպոզիտորները ներկայանալու շատ ավելի քիչ հնարավորություններ ունեն։ Երիտասարդ կամ ոչ մեծանուն կոմպոզիտորները ներկայանալու, ունկնդրին ներկայանալու հնարավորություններ դժվարությամբ են հասնում այդ հնարավորությանը։ Եվ կարծում եմ մրցույթը, որպես այդպիսին, շատ լավ հնարավորություն և հարթակ ներկայանալու համար։ Ըստ Հալաջյանի, մրցույթը հետաքրքրություն է առաջացնում Հայաստանի, հայ մշակույթի, հայ պոեզիայի և երաժշտության նկատմամբ։ Մաեստրոյին անակնկալ մատուցելով հայփոստը ներկայացրեց և նրան նվիրեց մեծանուն հայեր Մանսուրյան միջազգային մրցույթ թեմային նվիրված նամականիշը, որն արդեն թողարկվել և դրվել է շրջանառության մեջ։ Կողբը խոստանում է, Մանսուրյանի Հոբելյանին նվիրված միջոցառումները շարունակական կլինեն։ Անժելա Համբարձումյան, Հովանես Մկրտչյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։